Ողջույն ձեզ, սիրելի հարազատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հույսով ամեն կտալ դեր Իսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Գիտեք, հարցեր կան մեր ընտանեկան կյանքին մեջը, մեր ժողովրդի կյանքին մեջը, որոնց մասին խոսիլը ամոթ է, բայց քանի որ դժբախտաբար աշխարհը այսօր ամոթը բադրած է, եւ դժբախտաբար գաբրինք այնպիսի ընկերություններու մեջ, աշխարհով մեկ, որ ամեն մեղք այսօր նույնիսկ գարաբարության կողմէ գորի օրինական դառնա, գորինականացվի, ադորամար ես կուզեմ այսօր խոսիլ ձեզի նյութիմը մասին, որ այս օրերուն մանավանդ մեր հայրենիքին մեջ անգամ սկսավ մեծ աղմուկ բարձրացնել, եւ այնալ transgender գոչված մեղքի մասին է, գամ երևույթին մասին։ Վստահաբար տեսակ, թե ինչպես ասկային ժողովին մեջ, երբ մեկ ելավ, որ իր սերը փոխաձեր եւ խոսեցավ իրենց իրավունքներու մասին, եւ այսօր Հայաստանի մեջ մեծ աղմուկ կա LGBT-ի դեմ։ Ինչ է այս LGBT-ն? Ասեմ, որ LGBT-ն, սիրելիներ, ինչպես հայաստանցիները գսեն, անոնք անգլերեն լեզվի մեջը առաջին դարերն են այն 4 բարերուն, որոնք L, B, L, G, B եւ T են, այսինքն lesbian, gay, bisexual եւ transgender։ Այլ խոսքով, այն միասերականներուն, երկսերներուն, երկսերականներուն, այսինքն միասերականները անոնք են, որոնք դղան օրնակ դղագը սիրե, աղջիկը միան աղջիկը սիրե, իսկ երկասերները անոնք են, որոնք թե դղագը սիրեն, թե աղջիկը սիրեն, եւ հիմա այլ նաեւ իրավունքները գուզեն պաշտպանվել այս transgender-ներուն, որոնք ծևափոխված սերն են, այսինքն այն, որ դղան ինքզինք աղջիկը սկա եւ աղջիկը ինքզինք դղագը սկա։ Դեսեք, սիրելներ, աշխարհը ուր հասած է արդեն։ Բայց այս նյութերու մասին պետք է խոսիլ, որովհետև եթե մենք մեր զավակներուն չխոսինք, չտաստիարագենք, մեր զավակները դժբախտաբար սխալ բաներ պիտի սորվին, քարտուններ են նույնիսկ, հերադեսիլներ են, իրենց ընկերներ են, դպրոց են, շրջապատ են, լուրեր են, համացանց են, ինտերնետ են։ Անոր համար է, որ Արագած գրքի 22-րդ գլխու 6-րդ համարը գսե, գրթե մանուկը դակավին փոքր եղած ժամանակը, որբեսի երբ մեծնա, անգեչի խոդորի չշեղի։ Անոր համար, սիրելի ծնողներ, վաղը որ ձեր զավակները դպրոցենքան եւ հարցնեն, մամա, ինչ կնշանակի transgender, ինչ կնշանակի gay, lesbian, bisexual, անոնց, սիրելիներ, բեք չէ լրացնել, այլ պետք է նստիլ, նախ սրդիտ մեջ աղոտ կնել, շունչ առնել եւ փարի ժպիտովը սկսիլ բացադրել Աստուծո Սուրբ ծրագիրը, ճշմարիտը սորվեցնել ձեր զավակներուն, որովհետեւ եթե դուք ձեր զավակներուն հիմա չսորվեցնեք ճշմարիտը, Աստուծո կանոնը, այդ ժամանակ վաղը որ մեծնան, շատ թյուրավ պիտի շեղին։ Իսկ ինչ է ճշմարիտը, ինչ կսի Աստվածաշունչը։ Աստվածաշունչը բնականաբար, սիրելներ, 21-րդ դարուն այս մեր կործածած բարերը փարացի գերբով չի կործածեր, այսին չի կործածեր transgender բարը, բայց Աստվածաշունչը հստակ գերբով գխոսի, սիրելիներ, այս երևույթին մասինալ եւ իր գեցված կգայտնի։ Սկսին կսկիսպեն, Աստված երբ ստեղծագործություն գադարեց, երբ ամբողջ դիեզերքը ստեղծեց, երկնային մարմինները, արևը, լուսինը, աստղերը, երկինքը, երկիրը, ստեղծեց բնությունը, գենտանիները, անասունները, ապա մարդը ստեղծած ժամանակը իր գերբարանքով ստեղծեց, եւ մարդուն թիմած պերա բոլոր գենտանիները, որբեսի մարդը, դղան մարդը, արուն, իրեն համար ընկեր զատե, երբ ոյեւ մեկը չգրծավ զատել իրեն համար, Աստված մարդուն վրա քուն բերելով անոր գողեն արավ ոսկորը եւ գինը ստեղծեց, եւ մարդ երբ արտընծավ, ասավ, այլևս ասիկա ին ոսկորես ոսկոր է, ին մարմինես մարմին է, ասիկա գին պիտի գոչվի, գյանք։
Որտեւ ինքն է սկիզբը բոլոր ցանկերուն։ Ուրեմն Աստված սիրելներ սկիզբեն իսկ արու եւ եկ ստեղծեց մարդիկը։ Եվ Քրիստոսալ Մատթեոսի ավետարան 19-րդ գլխու մեջ կգարտանք, ասավ, որ Աստված սկիզբեն արու եւ եկ ստեղծեց եւ ամուսնության համար, միության համար ուզեց, որ արուն եւ եկը միասին միանան եւ այս աշխարհը բազմացնեն, աշխարհի մեջ բազմանան, զորանան, դիրեն։ Հետևաբար Աստված սկիզբեն թեմեր, որ ոյև մեկ արու արուի հետ կնանա, իր եկը իր եկի հետ կնանա, բացարձակ կերպով, ընդհակառակը, օրինակ գարտացեց գրեվդացված 18-րդ գլխու 23-րդ համարը, գսի այնտեղ Աստված, որ արուն չլավ, որ արու եկի պես բարգելու պես արուի հետ բարգի։ Գարտացեք Ռոմայցոց առաջին նամակը, գսե որ մարդիկ սկսան բղձվին արուները արուներու հետ եւ եկերը իրենց եկերու հետ անփնական հարաբերությունը սկսան մշակել։ Ուրեմն Աստված բացարձակ երբով չէ ծրագրած, որ եկը եկին հետ ամուսնանա, արուն արուի հետ ամուսնանա, դղան դղայի հետ ամուսնանա, աղջիկ աղջիկայի հետ ամուսնանա, այլ Աստված ծրագրած է սկիզբեն, որ այրը եւ գինը, այսինքն մարդը եւ գինը իրարու հետ սուրբ ամուսնություն կընկեն։ Եվ այդպես էլ Աստված նույնիսկ իր ժողովրդին այդ իր հարաբերությունը այդպես կներկայացնի ինք որպես ամուսին եւ ժողովուրդը որպես գին, նույնպես նոր գդագարանի մեջ Հիսուսը ինքն ներկայացնե որպես պեսա, եկեղեցին որպես հարս։ Եվ սիրելիներ, Աստված հստակ կերպով ասի սուբկիրքի մեջ մեզի ամեն ինչ բացատրած է։ Օրինակ գիտեք, որ այսօր նույնիսկ ընտանիքներում մեջ մայրեր կան, որոնք եթե դղա ունին, օրինակ աղջիկ ունին, հանկարծ աղջիկը փեշ կհացնեն, աղջիկը հագուստ կհացնեն, եղունգները գներգեն, գսեն, աման ինչ կեղեցիկ վայելեց։ Սիրելիներ, ադոնք ամենքը Աստուծո թեմեն։ Գամաճիշտ հագարակը աղջիկան դղո հագուստեր ակցվի եւ ասեմ, ինչ անուշիկ վայելեց, գարձես դղա է։ Գարտացեք սիրելիներ երկրորդ օրինաց գիրքը, 23-րդ գլխուկ 5-րդ համարը, այս համարը այս տրանսջենդերներում անպայման գվերապերի։ Գսի այնտեղ Աստված, ոյև է գին դղամարդու հակուս չհակվի, եւ ոյև է դղամարդ գնգա հակուս չհակվի, ոյդեւ ով որ այսպես ընե Աստուծո թիմաց բիղձ է։ Ինչ որ գնոջ համար փարք է, դղամարդու համար բիղձ է սիրելներ, անարկանք է, եւ նույնպես այլ ինչ որ դղա համար փարք է, գնոջ համար անարկանք է։ Այդպես սկսեց սուբկիրքը։ Գարտացեք դարձյալ առաջին Կորինթացիս 11-րդ գլուխ 14 եւ 15 համարներու մեջ, այնտեղ Պողոս Արաքյալ գսե, օրինակ, գնոջ համար երկար մազ ունենալը փարք է, բայց դղուն համար երկար մազ ունենալը անարքանք է։ Դղան պետք է իր դղայի շնորհներուն մեջ մնա, աղջիկը պետք է իր աղջկա շնորհներուն մեջ մնա։ Տրանսջենդերները ինչ են ուրեմն, ինչ գսեն տրանսջենդերները, գսեն անոնք, որոնք ծևափոխած են իրենց սերը, գսեն կարևոր չէ, որ մեր մարմինը ինչ տեսակ սեր ունի, եթե օրինակ աղջիկա օրգաններ ունիմ, ադիկա չի նշանակել, որ ես աղջիկ պետք է լամ, ես ինքս կսկամ դղայեմ, ուրեմն ես դղայեմ։ Իսկ աղջիկն ալ գսե, չի գնալ որ կամ դղան գսե, չի գնալ լավ, որ ես քանի որ դղու օրգաններ ունիմ, ուրեմն ես դղա պետք է լամ, ես ինքս աղջիկ կսկամ, աղջիկ եմ։ Ադորամար գտեսնենք սիրներ, որ 2014-ին կամ 16-ին դուք լավ գիտեք Eurovision-ի ժամանակ, երբ երկեցողության մրցույթ կար, ո՞ն շահեցավ մրցումը։ Շահեցավ մորուկ ունեցող, իքական թեմքով եւ իքական հագուստ հակած, այսպես կոչված, սերափոխված, ծևափոխված սերի դղա կամ աղջիկ, չեմ գիտեր ինչ ասեմ։ Այսօր սիրելներ, նույնիսկ թշպաղ տպար գարավարություններ գքնահատեն, գքաչալերեն եւ խիստ օրենքներ կսահմանեն պաշտպանելու համար զանոնք եւ բաջելու համար մեծամասնությունը աշխարհի, որ կհավատա արու եւ եկի սուրբ ամուսնության կամ ցանկին, կպաշտպանի այն փոքրամասնության իրավունքները, որոնք իրականության մեջ փարոյականին թեմեն, Աստուծո թեմեն, եւ կբաջի անոնք, որոնք Աստուծո գամքը գուսեն։
Այսօր սի գարավարություններ կպաշտպանեն Երևանցի Գերմանիայի մեջ մեկը ուսուցիչ մը նույնիսկ չի գրնար կամ մայր մը հայր մը չի գրնար իր զավագին դղա զավագին օրնագծել որ ինքզինքը դղա բարդու պես պահե Ոդեվ անիգա գնեգադվի որպես վիրավորանք եւ ջնշում այդ երեխային վրա Այլ պետք է երեխան ազատ ցկել Այսօր նույնիսկ սիրելիներ Դժբախտաբար ընտանիքներ կան եւ գարավարությունները գտնունին, որ երբ իրենց զավակը գծնի, երբեք չեն գրեր, որ արու է կամ եկ է, դղա է կամ աղջիկ է։ Գսեմ, որ թող մեծնա ինք որոշե ինչ կուզելալ, արու կամ եկ կուզելալ։ Նույնիսկ, որ եթե իրենց մարմինը արուի մարմին է կամ իրենց մարմինը եկի մարմին, աղջիկա մարմին է։ Եվ այս բոլորը օրենքներու մեջ սահմանված ու պաշտպանված են։ Այսօր նույնիսկ դպրոցներու մեջ սիրելներ արեմտյան աշխարհի մեջ ասիկ արդեն սկսած է դարաձում գտնել։ Ընկերությանց մեջ, ճաշարաններու մեջ, առաջ գիտեինք օրինակ գտնվեր դղամարդկանց փաղնիկ եւ գանանց սուկարան, հիմա այլևս ամեն սերի փաղնիկ կա։ Այսինքն զադորոշել չկա։ Ինչ սերի գուզես պատկանել, դղա ես աղջիկ ես, կամ ինքզինքդ ինչ կսկաս, նույն փաղնիկն է, գրնաս նույնը կործածել։ Եվ այս բոլորը իրենց արդայդությունները կգտնեն նույնիսկ գինոթատրոններու մեջ, մուվիներու մեջ, շարժանգարներու մեջ, շարժապատկերներու մեջ, նույնիսկ ձեր զավակներում, որ գտնեք սիրելիներ քարտունները, այս մանգական գինոթատրոնները, անոնց մեջ բազմաթիվ այսպիսի բաներ կան։ Հիմա այլևս աշխարհ այնքան փոխված է, որ գուզեմ, որ ձեր զավակները փնական մեծնան, այսպես կոչված փնական ճագերդի մեջը, եւ ամեն տեսակ բաներ գտնեն, միասերականերու պատկերներ, տրանսջենդերներու պատկերներ, անոնք որոնք իրենց ցեվափոխած են իրենք զիրենք։ Սիրելներ ինչ պետք է անեն։ Պետք է ձեր զավակները սկսեն գրտել, որովհետեւ ասիգա ոչ թե սիրելներ սխալ ծնունդ է, այլ մտքի հիվանդություն է։ Այս ցեվափոխված սերի պատկանողները, այս տրանսջենդերի պատկանողները գսեն սիրելիներ, որ մենք սխալ ծնած ենք, մեր հոգին օրինակ աղջիկ է, բայց դղամարդու մարմնի մեջ ընկած ենք։ Կամ մեր հոգիները դղա են եւ աղջիկա մարմնի մեջ ընկած ենք։ Ադրամար գուզենք օրինակ դղան գսե որ գուզեմ աղջիկը լալ, աղջիկը գսե որ գուզեմ դղա լալ։ Ադրամար աղջիկը դղամարդու պես կսկսի հակվել, դղամարդու պես կսկսի իր մազերը գդրդել, գամալ դղանալ ճիշտ աղջիկա պես կսկսի մազերը երկարել, բայց մորուկ բահել։ Մատները եղունգները ներգել երկարցնել իր երթալ պլաստիկ սերջերի լալ քաղաքիդական գործողության ցեդեվիլ եւ իրեն մարմնի անդամները եկի անդամներուն վերածել եւ այլն եւ այլն ասոնք հեթանոսություն են սիրելներ ասոնք փջացած աշխարի մեղքը ավասիկ ավելի կհայտնաբերեն եւ որ մարդը մեղք կործեց ավասիկ մեղքի արդայդությունը ավելի գծուցատրվի, ավելի ծծուն գտարնա, եւ սատանան գոգթակորձի այս մեկը։ Այո, սիրելներ, անոնք հոգիով հիվանդներն են, մտքով հիվանդներն են, պետք է օգնել իրենց, ձնողներ, եթե ծեր ընտանիքներում մեջ այդպիսի զավակներ կան, պետք է օգնել իրենց։ Մեկ չէ գտրել տապել անշուշտ, բայց պետք է օգնել, որպեսի ծեր պազատվին այդ իրենց մտային հիվանդություններեն։ Ադորամար որքան կարևոր է ծրողներ, որ սկիսվեն ձեր զավակներուն այդ ժամանակ անցնեք։ Չգարձեք, որ զավակ վերելով գվերջանա հարցը։ Չգարձեք, որ 24 ժամ աշխատելով գվերջանա հարցը։ Չգարձեք, որ ձեր զավակներուն հարստություն գտալով գվերջանա հարցը։ Ընդհակառակը, ձեր զավակներուն պետք է սկիսեն դաստիարակել Աստուծո ճշմարիտ գիտությամբ, որբեսի երբ մեծնան չշեղին անգե։ Երբ ձեր զավակները կան ցեզի հարցունները հարցնեն դպրոցի մեջ դեսազերու մասին, միսեք ամոթի այդպիսի նյութերու մասին մի խոսիք, խոսեցեք, խոսեցեք, բացադրեցեք ճշմարտությունը, բացադրեցեք, որ դղան չի գրնար աղջիկը լալ, աղջիկը չի գրնար դղա լալ, եւ անոնց պետք է դանեք հոգեպուժներու, այն հոգեպուժներուն սակայն, որոնք քրիստոնեական ճշմարիտ հավատք ունին, եւ ոչ թե այն հոգեպուժներուն, որոնց երբ դանեք եւ այդ հոգեպուժները քաչալերեն ծեր զավակներուն եւ ասեմ որ ճիշտ դնեք, մդիկ մինեք ծեր ձնողներուն, դուն ինչպես որ գսկաս, այդ է ճիշտը։ Ոչ։
դարեք սիրելներ գրոնավորներուն, հոգևոր հայրերուն, որբեսի ձեր զավակներուն բացադրեն աստվածաշունչի խոսքը, աստուծո խոսքը, որբեսի աղոտ կնեն այդ շարի գաբանքները, գաբանքներեն ցերբազադեն զանոնք եւ անոնց միտքը սրբության մեջ ընտանա։ 49-րդ Սաղմոսի 11 եւ 20 համարներու մեջ գսե, այն մարդը, որ իրեն դրված աստվածային բադիվին արժեքը չի գիտեր, գնմանի անասունի, անփան անասունի, որուն վերջը գորուստ է։ Աստված բոլորիս ալ մարդկային բադիվ տված է սիրելներ, այսօրվան չար աշխարն է, որ գքաչալերը մեր զավակներուն եւ ընկերության մեջ այսպես շվարած մարդոց, որ իրենց մարդկային գերբարանքեն դուրս բերե եւ դղան ինգզինքս կա աղջիկ, աղջիկս կա ինգզինք դղա, գամ դղան սիրե դղա, աղջիկը սիրե աղջիկ, գամ երկուքը սիրե, ասիկա հագապնական, անփնական երևույթ է, ինչպես սկսե Պողոս Արաքյալ Հռոմայցոց նամակի առաջին գլխուն մեջ։ Եվ շադեր քիդեն, որ այդ փոլոր ընելը աստուծո թե մեղք է, գսե Արաքյալը նույն դեղը, բայց ոչ միայն իրեն կնեն, այլ գքաչալերեն ուրիշներուն, որ նույն մեղքերու մեջ ինան։ Սիրելի քույրեր, եղբայրներ, մենք կհավատանք աստուծո ճշմարիտ ստեղծագործության, որ աստված արու եւ եկը ստեղծեց մարդիկը, կհավատանք ճշմարիտ եւ ավանդական սուրբ ընտանիքին, եւ անիկա այր եւ գնոջ միությունն է, գմերժենք բոլոր մեղքերը, գմերժենք բոլոր երևույթները, եւ այսօր մեր ժողովրդի պետական իշխանությունը Հայաստանի մեջ պետք չէ բացարձակ գերբով ազդվի արդակին աշխարհի այս մոլություններեն, բղձություններեն, որովհետեւ եթե Եվրոպան մտնելու համար կամ մեծ դերություններու աչքին լավ երևելու համար այսպիսի բղձություններ արդոնեն, որ մեր ժողովրդի կյանքի մեջ մտնեն, մեր ընտանիքները պիտի կանտվին, նոր սերունդի զավակները պիտի կանտվին, փարոյականությունը հավատքը պիտի կանտվի, եւ Աստված գրնակ պիտի դարձնե մեր ժողովրդին, ու մեր ազգը պիտի փճանա, ինչպես շատ ազգեր այսօր փճացած են։ Չեմ ասեր ադենք, պետք է ադենք մեղքը, սիրենք մեղավորը, բայց պետք է օգնենք սիրելներ, պետք չէ անոնց իրավունք տանք բացարձակ կերպով, պետք չէ փոքրամասնության այս բղձությունը հարույական մեծամասնության վրա ազդե եւ բարդատրվի, որ զան անոնց իրավունքները հարկեն բացարձակ, այլ պետք է պետություններ օգնեն, ոգևոր գրոնական հաստատություններ պետք է օգնեն այդպիսիներուն, որբեսի իրենց շվարած այս վիճակեն դուրս կան, իրենց մտքի այս սխալեն դուրս կան, այս բղձութերեն դուրս կան, ճշմարիտը իմանան և աստուծո դառնան ու փրկվին։ Այդ ժամանակ է, որ պետք է լայն սերծ ու ծապերենք բոլորին, որբեսի ոչ թե գործվին, այլ անոնց հոգիները փրկվին։ Թող Աստված իմաստություն դա սիրելի ծնողներ ցեզի, Աստված ցեզի օրդնե, հերու բայ ձեր զավակներ այսպիսի բարձությունները, ձեր ընտանիքներ այսպիսի ողությունները, և ցեզ սիրելիներ Քրիստոսի իմաստությամբ լեցնե, որ ձեր զավակները աստուծո սիրո բանը մեր հայրենիքը այսպիսի բոլոր տեսակի արտակին աստեցություններն եւ բացություններն, որբեսի մենք որբես ժողովուրդ, քրիստոնյա ժողովուրդ, իր պարքին մեջ ապրենք եւ իր անունը բարավորենք։ Բարի եւ օրդնյալ օրձ։